Սեպտեմբերի 27-ին Արցախյան 44-օրյա պատերազմի տարելիցին նվիրված պսակադրման եւ ծաղկադրման արարողություն տեղի ունեցավ Սևանի քաղաքային Պանթեոնում, ուր հանգչում են Արցախյան պատերազմներում զոհված հայորդիները։ Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը, Քեղարքունիքի մարզպետարանի աշխատակազմի գլխավոր քարտուղար Սևակ Խլղաթյանը, Սևանի համայնքապետարանի աշխատակիցներ, Սևանի հիմնարկ ձեռնարկությունների ներկայացուցիչները, Սևանի բնակիչները, կրթամշակութային հաստատությունների ներկայացուցիչները ծաղիկներ են խոնարել զոհվածների հիշատակը հավերժացնող կոթողի մոտ։ Ցավոտ սրտի մեկ տարի առաջ նույն բարբարոս ցեղը Ադրբեջան կոչված պետությունը պատերազմ պարտադրեց հայ ժողովրդին Արցախի տարածքում, ինչպես Հայաստանի Հանրապետության եւ Սփյուռքում անգամ գտնվող հայորդիները, որոնք փորձեցին պաշտպանել մեր սահմանները, Գեղարքունիքի մարզի մեր քաջարի հերոսները անմասն չմնացին, նրանք նույնպես մասնակցեցին։ Ոչ միայն մենք թիկունքային աշխատանքով կարողացանք օգնել Արցախին, ցավոք սրտի մենք մարդկային կորուստներ ունեցանք այդ 44-օրյա պատերազմի ընթացքում։ Փառք ու պատիվ մեր նահատակված հերոսներին, որոնք իրենց կյանքով այս ապրելու իրավունք տվեցին եւ իրավունք տվեցին, որ Հայաստանի դրոշները պետք է ծածանվեն։ Ցավով եմ արտահայտվում, շատ բան կարելի ասել, շատ բան կարելի խոսել, որ հաճախ կամավորներն են ասում, որ մեր 18-20 տարեկան տղարները հերոսաբար կարողացան պայքարել այդ վայրի ցեղերի դեմ, որոնք մենակ չէին, Թուրքիայից, Պակիստանից, վարձու վարձկաներ էին տեղափոխել Արցախի տարածք։ Ցավոք վերջաբանը այդպես եղավ, բայց դե մենք պարտավոր ենք ապրել, հիշել մեր հերոսներին 90 թվականից սկսած բոլոր զոհվածներին, փառք ու պատիվ իրենց ծնողներին կրկին համբերություն ենք ամենում։ Եվ այսօր Հայաստանի Հանրապետության բոլոր, այդպես ասած, բնակավայրերում ոգեշնչման հիշարժան օր է հանուն մեր նահատակ հերոսներին։ Մարզի տարբեր համայնքներում էլ մեր Գեղարքունիքի նորանշանակ մարզպետի անունից էլ փառք ու պատիվ եմ կամենում մեր զոհվածներին, ծնողներին համբերություն, որովհետև ինքն էլ այլ բնակավայրեր այցելել չէր հասցնում, խնդրեց, որ փոխանցեմ նաև իր խոսքը։ Իմ սերնդակիցները կհիշեն, որ խորթային տարիներին միշտ ասում էին, ոչ ոք չի մոռացվել, ոչինչ չի մոռացվել, նկատի ունեին հայրենական պատերազմի ժամանակ մեր զոհվածներին, այժմ դա ավելի, այսպես ասած, ակտուալ է, որ մենք պարտավոր ենք հիշենք եւ մեր նոր սերունդներին, որի ներկայացուցիչները այստեղ էին, դաստիարակվեն այդ ոգով։ Փաստորեն մեզ պարտադրված է անընդհատ զգոն լինել եւ պատրաստ լինել հայրենիքի պաշտպանության գործում։ Կրկին փառք մեր նահատակ հերոսներին։ Ցավի սպասման ու հիշողությունների ամիսները եկել գումարվել են ու դարձել են տարի։ Այսօր 2021-ի սեպտեմբերի 27-ին մենք նշում ենք 2020-ի սեպտեմբերի 27-ին ծածկագրված պատերազմի մեկամյա տարելիցը։ Իհարկե, մենք կորցրինք մեր թանկ տղաներին, որոնք դարձան իսկապես իմացյալ մահվանը նվիրագրված զինվորներ։ Այսօր, երբ ցավն ու վիշտը ամփոփվել են մեկ օրվա մեջ, ես ուզում եմ պարզապես ասել. Սիրելի տղաներ, դուք անմահ եք, դուք գնացիք, որ մենք ապրենք, դուք ձեր պարտքը տվեցիք հայրենիքին, որ իսկ մենք պարտք ենք այս հայրենիքի նկատմամբ, եւ ասում ենք, մենք ձեզ տալիս ենք այսօր երթում ստեղծել ուժեղ ու անպարտ հայրենիք, որովհետեւ ձեր հիշատակը միայն այդպես կարող ենք պահել։ Սևան համայնքը գլուխ է խոնարում իր զոհված զավակների առաջ, Սևան համայնքը գլուխ է խոնարում նաեւ անհայտ կորած իր զինվորների առաջ եւ հավատում է, որ նրանք գալու են տուն։ Ես այսօր ուզում եմ մեր վիրավոր զինվորներին մաղթել ապաքինում, ուզում եմ, որ մեր երկիրը լինի հզոր ու անպարտ, ուզում եմ, որ այսուհետ Հայաստան աշխարհում միայն նշվեն հաղթանակներ եւ հաջողության օրեր։ Մեկ տարի առաջ այսօրը սկսվեց պատերազմը Ադրբեջանի ռազմական ագրեսիայով եւ ավարտվեց նոյեմբերի 10-ին։ Այն տևեց 44 օր ու խլեց հազարավոր կյանքեր։ Հայաստանում եւ Արցախում հայտարարվեցին ռազմական դրություն եւ զորահավաք։ 44 օր շարքային զինվորից միջև հրամանատար, պայմանագրայինից միջև ռազմաճակատ մեկնած կամավորական
Կենաց մահու պայքար մղեցին պաշտպանելով հայրենի հողը։ Արցախի դեմ ագրեսիան ուղեկցվում էր ադրբեջանական զինված ուժերի կողմից միջազգային նորմերի բազմաթիվ կոպտագույն խախտումներով, այդ թվում քաղաքացիական բնակչության և կենսական ենթակառուցվածքների դիտավորյալ թիրախավորմամբ, ռազմագերիների և քաղաքացիական պատանդների նկատմամբ իրականացված խոշտանգումներով։ Նոյեմբերի 9-ի երեկոյան հայտնի դարձավ, կեսգիշերից մեկ ժամ անց պատերազմը դադարելու է։ Հայաստանի վարչապետը և Ռուսաստանի ու Ադրբեջանի նախագահները հայտարարություն են ստորագրել։ Հայկական կողմը կորցրեց Արցախի հարակից 7 շրջանը, Հադրութը, Շուշին։ Որոշվեց Լեռնային Ղարաբաղում տեղակայվելու են ռուս խաղաղապահներ։ Տարածաշրջանում բացվելու են բոլոր տնտեսական և տրանսպորտային կապերը։ Հայաստանի տարածքով ցամաքային կապ է ապահովելու Ադրբեջանի և Նախիջևանի միջև։ Սուրեն Բարսեղյան, Վարան Ոսկանյան, Սևան Էստիր, 1 հեռուստաընկերություն, Գեղամաղուր։